Ուրեմն այսօրվա մեր թեման արևելքի հնագույն համակարգերն են, երաշտական հնագույն համակարգերը ամբողջ արևելքի։ Դա մի այնպիսի տարօրինակ թեմա է, որ կարելի է սկսել որևէ տեղից եւ հասնել արմատներին, կարելի է նույնիսկ միջնադարից սկսել եւ գնալ արևելքի ամենահնագույն ակունքները, որովհետեւ այդ համակարգը, որ եղել է արևելքում, հնագույն համակարգերը դրա քարատեվել է միջև միջնադար փոփոխվելով։ Միջնադարում էլ ասենք փոփոխվել են եւ նույնիսկ ասել են միջև 17-րդ դար։ Հետո է երաշտագիտությունը ստացել ուրիշ տեսակողություն։ Միջև այդ գիտենք, որ երաշտագիտություն չկար առանձին երաշտություն, երաշտությունը կապված էր ամբողջ մի համակարգի հետ, այսինքն դուք չեք կարող ասել մի անուն հին աշխարհի մի նշանավոր մարդու կամ փիլիսոփայի հին աշխարհի կամ ասենք մի իմաստունի, որ իրանք են համարում, որ ինքը նաև երաժիշտ եղած չլինի։ Եվ բոլորը եղել են երաժիշտներ միաժամանակ, որովհետև դա պարտադիր էր, որովհետև աշխարհը դիտում են որպես մեկ ամբողջական համակարգ, որի մի մասն էր կազմում երաժշտությունը, եւ այդ իմաստունները կամ փիլիսոփաները իրանք պարտավոր են պետք է իմանային այդ ամբողջը։ Որպեսզի պարզ սկզբից մի բան ասեմ, հետո մենք ասենք շատ հետաքրքիր այդ նյութերին։ Օրինակ հին աշխարհի բոլոր ազգերը, հնդիկները, չինացիները, բաբելացիները, բաբելացիներից առաջ շումերները, ակադները եւ հին պարսկաստանը եւ այլն, բոլորին մոտ կար մեկ ընդհանրություն։ Բոլորը ունեին մի աշխարհի պատկեր, որ աշխարհը պատկերացնում էին այդպես, այդ ձևի։ Դրանց այդ աշխարհի պատկերի մասերը գրեթե բոլորի մոտ նույնն էին, բայց տարբեր ձև էին դասավորված։ Հետո մարդը իրենք համարում էին այդ աշխարհի պատկերի կրկնօրինակը, համարում էին երկրորդ աշխարհ, միկրոաշխարհ, որ մարդը իր մարմնով, իր էությամբ կրկնում է այդ աշխարհին։ Օրինակ, կոպիտ օրինակ վերեմ, ասեք աշխարհը պատկերացնում են այդ բոլորը տարերքներով, ողջուրով, 12 կենդանակերպերով, որոնց համապատասխանում էին 12 ամիսները, որոնց համապատասխանում էին տարվա 4 եղանակները, համապատասխանում էին տարվա 4 գույները եւ 12 գույները, համապատասխանում էին 12 ձայներ եւ 7 լուսատուներ էին համապատասխանում՝ արև, լուսընթաք, փայլացու, որ ասենք Մերկուրի, Մարս եւ այլն, եւ ամեն մեկին էլ համապատասխանում էր 1 ձայն երաշտական։ Այսինքն կար 12 երաշտական ձայն համապատասխանում էր այդ 12 կենդանակերպին, որից 7-ը ձայնը, որի մեջ համապատասխանում էր 12 լուսատուներին եւ 7 միավորի մյուս զուգահեռներին, եւ որի մեջից 4-ը ձայնը, այդ 7-ի մեջից համապատասխանում էր 4 միավորներին, 4 տարեթներին, տարվա 4 եղանակներին, քնարի 4 լարին, եթե 4 լարանի է, եւ այլն, այդ 4 գույներին եւ այլն։ Եվ մարդը, որ ասեցի այդ միկրոաշխարհնա, մարդը ինչ որ անում էր ինքը, անկախ նրանից դա կհամապատասխանի թե չի համապատասխանի, ըստ իրենց մեկնաբանությունների, ըստ իրենց ռակտատների, ըստ իրենց գիտության, ինչ որ անում էր, նկարում էր այդ աշխարհը։ Ասենք այն ժամանակ երաշտությունը բացատրում էին նորից այդ աշխարհով, համեմատում էին, եթե ճարտարապետություն էր, համեմատում էին այդ աշխարհով, որը պահպանվել է նույնիսկ միջև մեր միջնադար, որ Մաշտոց ասենք Ծիսարանում ձեռագրում գրված է, որ ճարտարապետության սիմվոլները գրված է, որ այս մասը հողն է, սա օդն է, սա ջուրն է, այս սյունը սա է եւ այլն, կամ խորանները մեկնաբանվում են, սա այս կենդանակերպերն է, սա է, նա։ Այսինքն միջև միջնադար եւ մեզ մոտ էլ մեկնաբանվում էին այդ աշխարհով, դրանից դուրս որևէ բան չէին մեկնաբանում, չինացիների մոտ ամբողջը, հնդիկների մոտ ամբողջ իրենց փիլիսոփայությունը, լիներ երաշտություն, լիներ գույների արվեստ, լիներ որևէ բան, նույնիսկ չինացիների մոտ մարտարվեստը նորից ենթարկվում էր այդ համակարգին։ Ուրեմն մի շատ հետաքրքիր պատմություն կա երաշտական, որ կարելի է կոչել, այսպես ասած, սրանց գրված այդ գրքերը ոնց որ երաշտական աստվածաշունչ լինեին։ Ինչպես աստվածաշնչում նկարագրում է, որ կար Ադամը, Եվան, եւ հետո նրանցից ծնվեցին երեխաները, կար դրախտը, կենաց ծառը, հետո այդ դրանք բազմացան, գնացին աշխարհի տարբեր կողմեր, հետո Նոյե եկավ, ունեցավ, եւ Աբրահամի սերունդը 12 ցեղերը ծրվեցին աշխարհով մեկ եւ այլն, նույն կեր պատմվում են այդ երաշտական պատմությունները։ Օրինակ ես ձեզ մի պատմություն ասեմ, չգիտեմ ովքեր տեղյակ են, կիմանան, բայց
հետո շատ զարմանալի է աղբյուրը դրա։ Օրինակ ասում եմ, կային 7 իմաստուններ, որը M-ը, J-ը, M-ը, J-ը, F-ը, Z-ը, F-ը, R-ը եւ S-ը։ Այդ 7 իմաստուններից Z-ը համարվում էր ամենագլխավորը, Z-ը աստվածապաշտ էր, իսկ այն մյուսները այդպես աստվածապաշտ չէին։ Հետո Z-ը դարձրեց աստվածապաշտ, ուրեմն Fat-ին, Fat-ը դարձրեց աստվածապաշտ Gem-ին, Gem-ը դարձրեց M-ին եւ նրանք սրբացան։ Երբ նրանք սրբացան, նրանց հոգիները հանջատվեցին մարմիններից եւ միացան մոլորակների եւ նրանց մեջ հնչեցին 7 լուսատուների ձայները, 7 լուսատուների ձայները։ Ասենք Gem-ի մեջ հնչեց լուսնի ձայնը, ասենք Soil-ը, M-ի մեջ հնչեց Merkur-ի ձայնը, Լյա եւ այդպես բոլորի մեջ հնչում են հերթով ձայնաշարերը Soil, La, Si, Do, Re, Mi, Fa կամ Fa-ziyes եւ Z-ը, որ այդ աստվածապաշտներ կենտրոնի ձայններ Do-ն է այդտեղ, որ արևի ձայններ, համարվում էր արևի ձայնը։ Եվ սկսվում է այդ ձայնաշարը կառուցվել պատմությամբ։ Այսինքն ասում ասկզբից Z-ը գիտեր նրանց ձայները, բայց իրաց չէր ասում, որն է որի ձայնը։ Ինքը իջավ ներքև, Do-ից իջավ Si, La, Sol, այդտեղ կթավ Fa-ziyes-ը, բայց ասում է հետո ինքը երկեց մյուսին, ասես դուք ձեր ձայները երկեք, երկեցին նրանք Re, Mi, Fa կամ Fa-ziyes եւ Z-ը տեսավ, որ անկապ բան է ստացվում։ Ինքը իջավ ներքև, այնտեղ բարձացավ վերև, ասում է հիմա եկեք ճիշտ դասավորվենք, եկեք չնայենք մեզանից ով է գլխավոր, որ ես բանեմ, եկեք հավասարության սկզբունք դնենք եւ Z-ը ասեց, ասենք Fen-ին ասես դու երկի, նա երկեց Re, հետո Z-ը երկեց, տեսավ լավ է, հետո ասես Ser-ին դու երկի, նա երկեց, տեսավ լավ է, Er-ին ասեց Er-ին եւ այդպես տեսավ, որ իրանից վերև բարձանում է Do, Re, Mi, ովքեր երաշխներ են Fa-ziyes կամ Fa եւ իրանից ներքև իջնում է Si, La, Sol եւ ասեց հենց այն լուսնի ձայնին, արի քեզանից սկսենք մեր ձայները արձակել ու իրանք արձակում են իրանք ձայները Sol, La, Si, Do, Re, Mi, Fa-ziyes եւ ստացվում է ձայնաշարը եւ ասում է Z-ը նրանցով բարձանում էր վերև, իջնում էր ներքև, հետո Z-ը ասեց մի հատ էլ բարձրանամ վերև, բարձրացավ վերև, ստացվեց երկրորդ օկտավայի Sol-ը եւ զգաց, որ այդ Sol-ը այն առաջին Sol-ի լուսնի ձայնի պատասխանն էր, նա դրեց պատասխան, հետո նորից բարձրացավ վերև, տեսավ, որ դա բանի M-ի պատասխանն է, այսինքն ներքևի լայի նույն լանը եւ Z-ը հասկացավ, որ այդ 7 ձայներն են հիմնական ձայները, դրանից վերև որ բարձրանում ես, լինում է իրաց պատասխանները, միչեվ գալիս է հենց վերևի Do-ն իր պատասխան Do-ն։